Բարև ձեզ, դուք դիտում եք 1000-ից հաղորդաշարը։ Այսօր չենք խոսելու տխուր վիճակագրության, դժբախտ ճակատագրերի կամ կյանքի բարդ ուղիների մասին։ Այսօր զրուցելու ենք մի անձի հետ, ով թողել է իր հայրենիքը Ամերիկայի Միացյալ Նահանգները եւ տեղափոխվել է Հայաստան։ Ապրում է Գյումրիում եւ նրա նպատակը մարդկային ճակատագրեր փոխելն էր, ինչը նրան հաջողվել է։ Մինչ կսկսենք մեր զրույցը, ուզում եմ հիշեցնել, որ նախագծի գործընկերը Ձերժավա ընկերությունն է։ Եվ նախագիծը այսօր կարևոր գործ է կատարում։ Հետևաբար ձեր դիտումը, մեկնաբանությունը եւ տարածումը շատ կարևոր են մեզ համար, քանի որ դրանով ոչ միայն նպաստում եք հաղորդման զարգացմանը, այլ նաեւ մեր հյուրերի խնդիրների բարձրաձայնմանը եւ լուծումներ գտնելուն։ Սառա ջան, բարև ձեզ։ Ուրախ եմ ձեզ տեսնել այսօր մեր տաղավարում։ Ես էլ եմ ուրախ։ Սառա ջան, երբ որ ես առաջին անգամ լսեցի ձեր հայերեն խոսքը, ես հիացած էի եւ հիմա մեր հեռուստադիտողներն էլ ունեն այդ հաճույքը զգալու հնարավորություն, թե որքան մաքուր եւ գրագետ հայերենով եք խոսում դուք։ Բայց առաջին հարցը, որ հետաքրքրում է մեր հեռուստադիտողներին, արդյոք դուք ունեք հայկական արմատներ։ Ձեր գեներում կան հայկական արմատներ։ Այո, ես շատ եմ լսում այդ հարցը։ Պապիկս հայ է եղել, բայց ինքը արդեն 50 տարի առաջ մահացավ։ Համարյա 50 տարի մահացավ։ Հա, 1973 թվականին։ Թե իմ ծնվելուց շատ առաջ, ցավոք Դուք չեք տեսել ձեր պապիկին, հայ պապիկին։ չէ։ Այսինքն արմատներում հայ միայն եղել է ձեր պապիկը, մորական պապիկը։ Այո, այո։ Շատ լավ։ Ձեր ծնողներն ինչ ազգություն ունեն։ Ուրեմն մամայիս մաման իռլանդացի է եղել, արմատներով էլի, բայց ինքը ծնվել է Ամերիկայում։ Պապիկս էլ իմ հայ պապիկը ինքն էլ է ծնվել Ամերիկայում, առաջին զավակն էր իր ընտանիքում, ով որ Ամերիկայում է ծնվել, իր ծնողները Խարբերտից են գնացել ցեղասպանության ժամանակ, հասել են Բոստոնից դուրս մի փոքր քաղաք Լորենս, որտեղ եղել եմ մի քանի անգամ, դրան մի քիչ հետո կպատմեմ։ Պապայիս կողմը ուրեմն իր մաման որտեղ գրված էր, չգիտենք իր արմատները որտեղից են, մտածում ենք երևի Ֆրանսիայից, ու իր պապան էլ իռլանդացի անգլիացի խառնուրդ։ Շատ լավ, հաստատ դուք եւ եւս երկու սերունդ, հա, ձեզանից առաջ ծնվել, մեծացել եք Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Ապրել, մեծացել եք այնտեղի բարքերով, կանոններով։ Այո։ Եվ հետաքրքիր է Ամերիկան ինքը հնարավորությունների երկիր է, լայն հնարավորություններ տալիս կարիերան զարգացնելու, այսինքն աշխարհի տարբեր ծագերից մարդիկ ձգտում են գնալ դեպի Ամերիկա։ Ինչը Ամերիկուհուն գրավեց Հայաստանում։ Արդյոք այդ հայկական արմատներն էին պատճառը, թե այլ հետաքրքրություն գտաք Հայաստանում։ Հա, լավ հարց է, ուրեմն համալսարանի ժամանակ ունեցել եմ հնարավորություն Իռլանդիայում մի տարի սովորելու, ու քանի որ իռլանդացի եմ, չէ, արմատներով, ինձ համար շատ հետաքրքիր էր այդ հնարավորությունը, շատ սիրեցի ոչ թե ինչ որ երկրի այցելելը, մի երկու շաբաթ անցկացնելը, այլ թե ապրելը։ Մի տարի եմ ապրել այնտեղ, շատ սիրեցի, հետ եկա, ավարտեցի համալսարանից, աշխատում էի, ու պատահական իմացա, որ ծրագիր կա, կոչվում է Դեպի Հայք, Birthright Armenia, անգլերենով, ու այդ ծրագրի միջոցով հնարավոր է գալ Հայաստան ու էլի մինչև մի տարի ժամանակ անցկացնել Հայաստանում ու ծանոթանալ հայ արմատների հետ, սփյուռքահայ երիտասարդների համար է։ Ու որոշեցի Այսինքն մինչ այդ հայկական արմատներով Հայաստանով հետաքրքրված չեք եղել։ Այդ ծրագիրն իմանալուց հետո եք ավելի սևեռվել եք մտքի վրա։ Երևի 15 տարեկանից սկսել եմ մի քիչ հետաքրքրել, բայց ի սկզբանե նպատակ չեք ունեցել գալ Հայաստան։ Չէ, չէի մտածել նույնիսկ դրա մասին։ Շատ էի հետաքրքիր էին, շատ էի սիրում ճամփորդել, բայց հետ չէի մտածել, երևի որովհետև շատ հեռու է, չունեմ բարեկամներ Հայաստանում, գիտեի, որ լեզուն Գիտեիք Հայաստանի մասին։ Գիտեի, որ առաջին քրիստոնյա երկիր է եղել, Նոյի տապանի պատմությունը, գիտեի, երևի երկու բառ եմ իմացել, այբուբենը չէի տեսել նույնիսկ։ Իսկ ումից եք իմացել այդ պատմությունները։
Մամայիս կողմից բարեկամները պատմել էին, մամաս էր պատմել, հա։ Դե ինքը հպարտ էր, որ հայ էր կիսով չափ։ Երբ որ փոքր էր, դե բարեկամները կենտանի էին այդ ժամանակ, երբ որ փոքր էր ու շատ էին պատմում, որովհետև Արևմտա Հայաստանից եկած ժողովուրդ կա այնտեղ կենտանի իր փոքր ժամանակ, բայց երբ որ պապիկս մահացավ, այդ ամեն ինչը սկսեց ոնց որ մահանալ իր հետ, հա։ Այո, ձեր մայրիկը Հայաստանում եղել է։ Եղել է, հա։ Երբ ձեր հետ է եկել, թե ձեզանից առաջ։ Չէ, եկել է երբ որ իմ կամավորությանը նոր էի բրծել, ինքը եկավ։ Դուք եք պատճառը եղել, որ մայրիկը եկել է Հայաստան։ Այո, եկան ինձ այցելելու քուրիկս, մամաս, պապաս 19 թվականին։ Հա, շատ լավ ժամանակ էր։ Ճիշտ ժամանակ եկան ու 3 տարի հետո եկան որպես կամավոր, մամաս ու պապաս։ Իրենք էլ որպես կամավոր եկան։ Հա, պապաս թոշակի գնաց, ասեց մամայիս, արի գնանք Հայաստան կամավոր։ Շատ լավ։ Դուք դեպի Հայք ծրագրով եկաք Հայաստան, Գյումրի մասնավորապես։ Այո։ Ինչպես անցավ այդ 1 տարին եւ ինչու պատճառ դարձավ, որ որոշեցիք հիմնական մնալ Հայաստանում։ Շատ լավ անցավ։ Դե իհարկե սկզբից բարդ էր, առանց լեզվի հայմացության, այդ շատ բարդ էր, շատ լավ հիշում եմ։ Հետաքրքիր է, երբ որ դու շատ ես սիրում շփվել մարդկանց հետ, բայց չունես բառապաշարը, բարդ է, շատ բարդ է։ Ինչպես էիր շփվում։ Դե առանց նյուանսների այդ կարող եմ ասել։ Սիրում եմ նյուանսներով նրբորեն խոսել, բայց չունեի այդ բառերը ու շատ ոնց որ ընտանուր էի խոսում։ Շնորհակալ մայրիկիս հետ նստում էի ընթրիքի ու շատ քիչ ունեի ասելու, բայց ամեն ինչ պատմեցի։ Իրենք գոնե անգլերենին տիրապետում էին։ Չէ, հատուկ խնդրել էի, որ դեպի Հայքի տնօրենը հա ոնց որ ինձ տեղավորի մի ընտանիքում, որտեղ անգլերեն իմացություն չկար ընդհանրապես, որպեսզի ես հարմարվեմ ու շուտ սովորեմ։ Ու իհարկե բարդ էր սկզբից, բայց շատ շնորհակալ եմ։ Այսինքն միանգամից սկսել եք նաև ուսումնասիրել հայոց լեզուն։ Հա, անմիջապես։ Իրականում ես եկա Հայաստան հունիսին 18 թվականին, քանի որ ինտենսիվ լեզվի դաս կար մի շաբաթվա այն ժամանակ։ Ուզում էի մի քիչ գոնե դասի նստել մի 5 օր, որպեսզի հիմք ունենա։ Դրանից հետո գնացի Գյումրի, զինված մի փոքր հայերենով։ Հա, ու շատ շնորհակալ եմ Արմինեին, իմ հյուրընկալ մայրիկին, ուրեմն Արմինեն ու ես էինք միասին, Արմինեի ամուսինը Ռուսաստանում էր աշխատում, երեխաները մեկը Չինաստանում էր, մյուսը էլի Ռուսաստանում։ Արմինեի շնորհիվ շատ արագ աճեց իմ հայրենի իմացությունը։ Ու դեպի Հայկել տրամադրում է դաս, 2 անգամ շաբաթական դաս։ Հայերեն լեզվի։ Շատ լավ։ Երբ որ արդեն տիրապետեցիք լեզվին, ինչպես արձագանքեցին ձեր ծնողները ձեր մաքուր հայերենին։ Շատ ուրախացան, ասում էին, դու ո՞նց ես սովորել, ասեցի, դե շրջապատված եմ մարդկանցով, ովքեր տիրապետել են հայերեն ու խոսում են։ Ես հաճելիորեն ստիպված եմ եղել։ Մի զարմացեք, շատ եմ ասում, դե այս հարցը շատ եմ ստանում, շատ եմ լսում սփյուռքահայ մարդկանց կողմից, ասում են, դե դու ո՞նց ես սովորել այսքան արագ, ասում եմ, դե դուք Երևանում եք մնացել, շատ մարդկանց հետ եք շփվում, ովքեր անգլերեն են խոսում, պիտի այնպիսի տեղ ընտրես, որտեղ դու էլի ասեմ, հաճելիորեն ստիպված կլինես։ Օրինակ հայերի համար դժվար է, հա, այդ անգլերեն ինտոնացիան արտաբերելը, բառերը, իսկ ամերիկացու համար հայոց լեզուն ինչպիսն է, հայոց լեզուն հեշտ չէ։ Արտասանելը բառեր ունի, արտասանություններ։ Հասարակ օրինակ բերեմ, օրինակ սկզբից այդ ղ տառը դժվար էր, հիմա օքեյ է, կարող եմ, դե կատարյալ չէ, բայց կարող եմ մի ձևի արտասանել։ Օրինակ տառը, կանի որ մենք էլ ունենք։ Այո։ Ավելի դժվար էր, որովհետև ուզում էի այդ տառը արտասանել ինչպես ամերիկացի, բայց դասատուս անընդհատ ասում է նույն տառը չի։ Տարբեր են։
Բարդ է։ Իսկ բարդ բառերը ամենաբարդ բառը որն էր։ Խաղող Որի մեջ երկու խաղող Ցտեսություն սկզբից բարդ էր, հիմա արդեն կարող եմ։ Հիմա արդեն բոլոր բառերը հեշտությամբ պարտասանից կա բառ, որ այնուամենայնիվ դեռ դժվար է տրվում քեզ։ Ահա։ Տակ բառը կարող եմ ասել, բայց տակ, այսինքն Տակ։ ոչ սառը, օրինակ, եթե ուզում եմ ասել տակ շոկոլադ, չի ստացվում ինձ մոտ, ոնց որ տակ բառը ասում եմ, ոչ չեմ կարող ասել, բառակապակցության մեջ քնչի հնչում։ Ես վստահ եմ դա շուտով կստացվի։ Հա, դե։ Սարա ջան, երբ որ արդեն կամավորության այդ 1 տարին անցավ, որոշում կայացրեցիր մնալ Հայաստանում, շարունակել եւ աշխատել։ Դու մի շրջան աշխատում էիր Էմիլի Արեգակ կենտրոնում, որտեղ խնդիր ունեցող երեխաներ էին։ Այո։ Այսօր աշխատում ես Հայ օգնության ֆոնդում եւ հիմնականում քո գործը դրսից ֆինանսավորում բերելն էր Հայաստան։ Ֆինանսներ ապահովել այդ երեխաների համար, հա։ Այո։ Կպատմես քո հաջողությունների մասին այդ ոլորտում, որովհետև ես գիտեմ, որ քո շնորհիվ կենտրոնները բավականին լավ աջակցություն են ստացել, երեխաների համար շատ կարևոր աջակցություններ են ստացել, որն էր ամենամեծ ու առաջին, այսպես ասեմ, ներդրումը, որ դու կարողացար բերել Հայաստան։ Հա, ուրեմն պիտի նշեմ, որ Արեգակն է եղել պատճառը, որի համար ես մնացել եմ Գյումրիում։ Նպատակ չունեի հենց սկզբից, որ պիտի մնայի Գյումրիում, միշտ պլանավորել էի, որ պիտի մնայի մի տարի ու հետ գնայի Վաշինգտոն։ Բայց երբ որ տեսա Արեգակի գործերը, դե այն տարի, երբ որ Գյումրիում էի, այդ կամավորության ընթացքում, Արեգակը ստացել էր մեծ դրամաշնոր Եվրոպական միության կողմից, որպեսզի ստեղծվի Հայաստանի առաջին ներառական փուռ սրճարան։ Ու պատիվ ունեցա այդ ծրագրի մեջ դեր ունենալ։ Ու ինձ համար որպես 23 տարեկան աղջիկ ես հասկացա, որ ինձ համար կարևոր չէ մեծ աշխատավարձ, ինձ համար կարևոր չէ շատ սիրուն կյանք, ինձ համար կարևոր է, որ իմաստալից գործով զբաղվեմ ու ինչ-որ ազդեցություն ունենամ մարդկանց կյանքի որակի վրա։ Ու հասկացա անմիջապես, որ այդ սրճարանը սկսեց փոխել լիքը բաներ Գյումրիում, մտածելակերպ, մարդկանց հանդեպ հաշմանդամություն ունեցող, ու հասկացա, որ դե փոքր ներդրում չի, բայց հարաբերական եմ ասում, որ մի փոքր սրճարան փոխեց լիքը բաներ։ Ու երբ որ այդ տարին լրացավ ու ինձ առաջարկեցին գործ, դե իհարկե բարդ էր այդ որոշումը, որովհետև իմ ծնողներս, ընկերներս ու իհարկե հնարավորություններ շատ կային Վաշինգտոնում, բայց հասկացա, չէ, այս իմ կոչումն է Աստծո կողմից ու իմ արգելությունն է, որոշեցի մնալ ու շատ ուրախ եմ, որ մնացի, այնտեղ աշխատել եմ մի 6 տարի։ Ու պանդեմիայի ժամանակ հարցիդ պատասխանեմ, պանդեմիայի ժամանակ ստիպված էինք փակել սրճարանը։ Դե փակեցինք որպես սրճարան, բայց դեռ աշխատացնում էինք որպես փուռ։ Որոշ աշխատողներից գալիս էին, հաց էին թխում, բայց շատ դժվար էր նորմալ առևտուր ապահովել։ Այստեղ ասենք ովքեր չգիտեն, որ սրճարանը դա խնդիր ունեցող երեխաների եւ նրանց ծնողների համար աշխատատեղ ստեղծելու համար էր բացվել։ Այո, ճիշտ է, Արեգակը հիմնադրամ է, որը ունի թերապևտիկ կենտրոն Գյումրիում, հաշմանդամություն ունեցող երեխաների համար ու սրճարան, ու հիմա էլ ջերմոց կարող ենք դրա մասին էլ խոսել, որտեղ աշխատում են երիտասարդներ հաշմանդամություն ունեցող իրենց ծնողները։ Սրճարանը ուրեմն քիչ աշխատում էր ու չգիտենք թե ոնց պիտի աշխատավարձները ապահովել մեր աշխատողների ու նոր էինք բացել։ Շատ թխուր պահ էր ու մի սփյուռքահայ հաճախորդ կար, Պետրոս անունով, երբեք չեմ մոռանալու Պետրոսին, ինքը մեզ գրեց, ասեց
միտք ունեմ, եթե դուք ունեք ավելորդ հաց, ես կառնեմ ձեզանից ու կբաժանեմ կարիքավոր մարդկանց։ Ու միտք եկավ մեզ, ինչու չենք կարող ավելի մեծ շտաբով այդ ծրագիրը իրականացրել։ Սկսեցինք ծրագիր կոչեցինք բան Our Daily Bread, մեր հանապազորդի հաց։ Ու որոշ հովանավորներ աշխարհի շուրջ համախմբվեցին։ Այո, ու մեզանից առան նվիրատվություններ են արել, որպեսզի մենք թխենք հաց ու բաժանենք կարիքավոր մարդկանց։ Երևի մի $50,000 ենք հավաքել այդ ծրագրով ու դրա միջոցով ապահովեցինք արեգակի գոյությունը ու մարդկանց աշխատավարձները ու դրա միջոցով էլ ծանոթացա Հայ օգնության ֆոնդի հետ, որովհետև իրանց կողմից էլ ստացանք փոքր դրամաշնորհ։ Սարա, դուք նաև ձեր ընկերների, ձեր շրջապատի միջոցով եք գումարներ բերում։ Հա, այո։ Կպատմեք ձեր ընկերուհու պատմությունը, հարսանիքի նվերները։ Այո։ Իմ ամենամոտիկ մանկության ընկերուհիներից մեկը հույն է, շատ եմ պատմել Հայաստանի մասին, մեծ հույս ունեմ մի օր կգա, ինքը 2 բալիկ ունի հիմա, բայց այն ժամանակ 2020 թվականին էր, պանդեմիայի ժամանակ, ինքը ամուսնացավ ու քանի որ հարսանիք նորմալ չէր կարող կազմակերպել, ինքը ասեց ուզում եմ հավաքած գումարները, նվերները ուղղել արեգակին քո ծրագրի նպաստելու համար։ Շատ զգացված էի, շատ։ Չեմ հիշում ինչքան հավաքեցինք, բայց դրանից հետո հասկացա, որ առիթների շուրջ հնարավոր է fundraising անել, դրամահավաքներ կազմակերպել, արդեն դարձել է ավանդույթ։ Ամեն տարի ես ու հիմիկվա գործընկերուհիս Հելենան մենք նվիրում ենք մեր ծննդյան օրերը։ Ես ծնվել եմ սեպտեմբերի 22-ին, ինքը սեպտեմբերի 23-ին, ու Հայաստանը իհարկե 21-ին։ Այդ տոնական օրերին մենք նվիրում ենք մեր ծնունդը։ Այդ նշանակում է, որ նվերների փոխարեն մենք խնդրում ենք մեր շրջապատից փոքր նվիրատվություններ։ Միշտ ընտրում ենք մի ծրագիր, որը շատ մոտ է մեր սրտերին, հիմնականում հաշմանդամություն ունեցող երեխաների համար, Հելենայի բալիկը ունի աուտիզմ, ու ամեն տարի այնքան մեծահոգի են մարդիկ, տալիս են արդեն մի $6,000, որի միջոցով կարող ենք շատ կարևոր ծրագրեր իրականացրել։ Ձեր ջանասիրության, սրտացավության շնորհիվ բազմաթիվ ներդրումներ, ծրագրեր են իրականացվել։ Ես տեսել եմ Էմիլի Արեգակ կենտրոնում խաղահրապարակը գեղեցիկ, որ կառուցվել էր ու շատ կարևոր նշանակության, բայց ձեզ համար ամենամեծ, ամենակարևոր ներդրումը, գործը, որ արվել է, ո՞րն է եղել։ Այ, այնքան շատ են, շնորհակալ եմ, որ շատ են։ Մեկը նշեմ, չեմ ասելու կոնկրետ որ հյուրանոցի ցանցի հետ ենք աշխատել, բայց ծրագիր ենք արել, ուղարկել ենք ծնողներ հանգստանալու համար, որովհետև ցավոք սրտի շատ հաշմանդամություն ունեցող երեխաների ծնողները չունեն հնարավորություն մի քիչ հանգստանալ, ու այնքան պատմություններ եմ լսել ամուսնանալուց հետո, երեխաների ունենալուց հետո, նույնիսկ չեն գնացել մենակ միասին, միտեղ 2 օրով հանգստանալու։ Մենք աշխատեցինք մի շատ լավ հյուրանոցի ցանցի հետ, ու իրանք նվիրեցին լրիվ անվճար 2 գիշերվա 3 օրվա հանգստյան փաթեթներ առանց երեխաների, միայն ծնողներ, մեր ծնողներին։ Մի երևի 25 զույգ ենք ուղարկել, ու այդ մեկը ինձ համար շատ կարևոր է, որտեղ մենք բոլորս ունենք այդ կարիքը հանգստի, այո, հանգստի, ու հասկացա, որ մի փոքր ժամանակ կարող է ամեն ինչ փոխել։ Մի փոքր հանգստի ժամանակ։ Մեկ էլ մենք ծրագիր ունենք, որի միջոցով վերանորոգում ենք զուգարաններ մարդկանց տներում, ու շատ կարևոր է այդ, որովհետև ասենք
մանկական ուղեղային կաթված ունեցող երեխաների համար այդ հասանելի տարածքը շատ կարևոր է։ Էլի ծնողները շատ ֆիզիկական մեծ գործով են զբաղվում, երբ որ տանում են երեխաներին վերև աստիճաներով, լողացնում են, կերակրում են ու փորձում են փոխել տարածքները, որպեսզի ավելի հասանելի լինեն։ Գաղտնիք չի, հա, որ Հայաստանում իսկապես հաշմանդամություն ունեցող երեխաների ծնողները իրենց հանգստի առհասարակ, հա, իրենց վրա ուշադրություն չեն դարձնում եւ ցանկացած հնարավորություն միայն ու միայն երեխաներին են ուղում, հա։ Ինձ հետաքրքիր է ինչու այդ ծրագիրը առանձնացրեցիք, որովհետեւ հույզեր, էմոցիաներ կային այդտեղ, ինչը ձեր վրա ազդել է, հետք է թողել, թե վստահ եմ այդ հույզերը եղել են։ Այո։ Ինչպիսի հույզեր էին, ինչպիսի էմոցիաներ էին այդ ծնողների կողմից։ Որպես անակնկալ արեցինք Dream Team անունով փոքր խումբ ունեինք գործընկերներով, միշտ պլանավորում ենք, ծաղիկներ վերցրեցինք, գնացինք որպես անակնկալ ծնողների տուն, կարտացանք բանաստեղծություն, որի մեջ ոնց որ ասեցինք անակնկալ կա, դուք գնում եք հանգստի, ու այդ հույզերը շատ ազդեցին ինձ վրա, նամակներ ենք ստացել ծնողների կողմից, որ առաջին անգամ է 20 տարվա ընթացքում, երբ որ հնարավորություն ունեցան հանգստանալ, մտածել, ժամանակ անցկացնել իրանց ամուսնու հետ։ Արդյունքները իհարկե, բայց մեկ էլ, որ այդ հյուրանոցը անվճար տվեց իր կողմից այդ հնարավորություն, այդ ինձ վրա շատ մեծ ազդեցություն ունեցավ, որովհետև շատ քիչ մարդիկ անում են նմանատիպ բան։ Սարա, Ամերիկայում, հա, նույն ճակատագիրը կիսող ծնողները, երեխաները ինչ առավելություններ ունեն համեմատ Հայաստանի, հա։ Դու այնտեղի նույն ոլորտին հասցրել ես ծանոթանալ։ Հա, մի քիչ ավելի շատ եմ սկսել հորինել այստեղ Հայաստանում, բայց քուրիկս ունի աուտիզմ ունեցող երեխա։ Ու փառք Աստծուն ինքը շատ լավ ամուսին ունի, միասին են հաղթահարում դժվարությունները, ֆինանսապես ապահով են, բայց տեսել եմ, որ ինքը էլ շատ հոգնում է, դժվարանում է, խորհրդի կարիք ունի, չգիտի ինչ է ճիշտ ճանապարհը, հիմա քրոջս տղան շուտով պետք է գնա համալսարան ու դա էլ է շատ բարդ ու դժվար, որովհետև փնտրում են ներառական ինչ-որ ծրագիր, բայց կան տարբերակներ, ասենք դպրոցներում կան աջակցող մասնակետներ, մեր մշակույթը ոնց որ մի քիչ ավելի ընդունակ է, Ինձ հետաքրքիր է ֆինանսական աջակցման առումով ծնողները արդյոք մենակ են, թե երեխաներ ունեն բավարար վերականգնողական կուրսերի հնարավորություն, կուրս սպասարկման հնարավորություն, այսինքն եթե ծնողը չունի այդ ֆինանսական հնարավորություն, Հայաստանում շատ դժվար է։ Շատ, որովհետև ինքը նաև ծնողը երեխային եթե պահող չունեցավ, ինքը չի կարող աշխատել։ Այստեղ խնդիրը կրկնապատկվում, եռապատկվում է։ Իսկ Ամերիկայում այդ նույն իրավիճակն է, թե Ամերիկայում ավելի շատ են աջակցող ծրագրերը։ Ավելի շատ ծրագրեր կան, այդ գիտեմ հաստատ, ֆիզիկապես, ասենք, միջավայրը ավելի հասանելի է հիմնականում, բայց նայած որտեղ ես։ Եթե քաղաքի մեջ ես, այդ ուրիշ է, եթե ասենք գյուղային պայմաններում ես, դե ավելի դժվար է։ Նայած քաղաքները ունեն շատ հնարավորություններ, շատ բարեգործական կազմակերպություններ կան, շեշտը դրված է այդ համայնքի վրա, մենք բոլորս իրազեկված ենք, դպրոցներում այդ ներառական կրթությունը ուժեղ է։ Հայաստանը շուտով ինձ թվում է կհասնի։ Բայց այս պահին ինչ ունենք, ինչ իրավիճակ ունենք, հա, այդ ծնողները, այդ ընտանիքները ունեն ցանկացած աջակցության կարիք։ Շատ մեծ կարիքներ կան։ Եվ այդ կարիքներն են արդյոք որ ձեզ ստիպեցին մնալ եւ աշխատել հենց այս երեխաների համար։ Հա, որովհետեւ ես հասկացա ամեն ինչ ունեմ, ես կենտանի
ու շատ աջակցող ծնողներ ունեմ, 2 լավ քուրիկ ունեմ, լավ կրթություն ունեմ, շրջապատ ունեմ, Աստված ունեմ իմ կյանքում, ամեն ինչ ունեմ, որը ինձ հարկավոր է, ու հասկացել եմ, որ այդ ամեն ինչը ես ստացել եմ Աստծու կողմից, որպեսզի ես էլ տամ ուրիշներին։ Հա, այդ է իմ առաքելությունը, իհարկե արեգակում չեմ աշխատում այս պահին, բայց որպես կամավոր ես շատ ներառված եմ, ու նշեմ, Հայօգնության ֆոնդում կառավարում եմ հարթակ, բազմաֆինանսավորման բառը ճիշտ է, GoFundMe պես փոքր ծրագրեր ենք իրականացնում հովանավորների աջակցությամբ, գումար ենք հավաքում, այդ գումարը կուտակվում է, ու այդ գումարի միջոցով իրականացնում ենք փոքր բյուջեով ծրագրեր, որոնք ունեն մեծ ազդեցություն Հայաստանի բոլոր մարզերում ու Արցախում էլ ենք իրականացրել մինչ Հիմնականում երեխաներին ուղղված։ Չէ, շատ ենք անում երեխաների համար, բայց անում ենք էլ տարիքով մարդկանց համար, Հոֆա Հայօգնության ֆոնդը ունի տարեցների տուն Վանաձորում ու ծրագրեր ենք իրականացրել այնտեղ, բարեգործական ճաշարաններ էլ ունենք, մենք նոր բացել ենք քոլեջ, հայկական ստեղծագործական տեխնոլոգիական քոլեջ, հիմնականում անգլերենով եմ ասում, Armenian Creative Technologies College, Փարաքարում, Զվարթնոց օդանավակայանի մոտ, ուսանողների համար ենք ծրագրեր իրականացնում, քրտաթոշակներ, վերանորոգում ենք, դպրոցների համար ասենք լաբորատորիաներ, սահմանամերձ գյուղերում ամբուլատորիաներ ենք զինվել տարբեր գույքերով եւ այլն, շատ տարբերվող հետաքրքիր ծրագրեր ենք։ Իսկ ունեցել եք պահեր, երբ որ թե կարոտն է ստիպել կամ հանգամանքներն է ստիպել, որ ուզեցել եք հետ վերադառնալ։ Չէ ասելու, պանդեմիայի ժամանակ մի քիչ հիասթափվեցի, գնացի մի ամսով ծնողներիս մոտ, բայց հասկացա, որ չէ, կարոտեցի Հայաստան հետ եկա։ Իսկ ինչն է ամենաշատը կարոտել ձեր երկրում, ծնողներից բացի։ Ծնողներից բացի, ընկերներիցս բացի, դե կան որոշ զբաղվածություններ, որոնք ավելի հասանելի են, ես շատ եմ սիրում լատինական պար, ունենք Երևանում, բայց չունենք Գյումրիում, ստիպված եմ անընդհատ գալ Երևան, որպեսզի օգտվեմ այդ հնարավորություններից, վազորդեմ, շատ եմ սիրում վազել, շատ, հիմնականում... Ծովը չեք կարոտում, ծովը, հա, ճիշտ է, շատ, ուզում եմ նշել, որ շատ էի կարոտում վազքի մրցույթներ, որովհետև շատ ունենք Ամերիկայում, բայց 18 թվականին ու հիմա անհամեմատելի են, որովհետև այն ժամանակ ընդամենը երևի 5 մրցույթ ենք ունեցել տարվա կտրվածքով Հայաստանում, Երևանում հիմնականում։ Այո։ Հիմա ունենք 30 կտրուկ աճել է, հիմա վազորդների ակումբներ կան, միասին դուրս են գնում վազելու, այս միտքը, այս բարեգործական վազքի մրցույթի միտքը շատ է զարգացել, ուրախությամբ տեղեկացնում եմ, որ ունենք Գյումրու առաջին 10 կիլոմետր բարեգործական վազք սեպտեմբերի 20-ին, այդ հովի կողմից կազմակերպված Tricolor Run-ի հետ, դե Tricolor Run-ը կազմակերպում են, մենք charity partner ենք, ու արեգակի համար է լինելու։ Փորձում եմ իմ բոլոր սերերը հավաքել։ Ինչ է ես ներկայացնում, այսինքն մարդիկ գումար են, հա, ներդնելու վազելու համար։ Այո, բարեգործական։ Այո, մասնակցության համար են գումար ներդրում ու կան մարդիկ էլ Ամերիկայում կմիանան virtual, կգնան վազելու մի փոքր նվիրատվություն կկատարեն։ Ու դրա միջոցով հուսով ենք մի տարվա ֆիզիոթերապիայի ծախսերը կփակենք արեգակում։ Իսկ վերջին անգամ երբ եք եղել Ամերիկայում։ Դե գնում եմ գործով, մայիսին եմ եղել վերջին անգամ։ Իմ գործի բերումով գնում եմ հայ համայնքների հետ
շփվելու նպատակով, ներկայացնում եմ մեր ծրագրերը, հաշվետվություններ եմ տալիս, թե ինչով ենք զբաղվել, ոնց ենք օգտագործել իրանց տված գումարները, նկարներ եմ ցույց տալու, հավես է անցնում։ Ձեր ծնողները չեն ասում լավ բավական է հետ վերադարձի։ Չեն ասում, չէ։ Իրանք արդեն տատիկ պապիկ են, իմ, մեծ քուրիկս ունի 2 բալիկ, իրանք հաճախակի իրանց հետ են լինում։ Ինձ չեն ճնշում, շատ ուրախ են, որ ես ապրում եմ Կարևոր գործով եք զբաղված։ Նաեւ ինձ հետաքրքիր է, հաճախ եք լսում հարցեր հայերի կողմից, թե ինչու ես թողել ամերիկյան հնարավորությունները եւ ինչ ես գտել այս երկրում։ Ամեն օր։ Փորձում եմ իմ աչքերով, ոնց որ ճիշտ բառ եմ ուզում գտնել։ Ուզում եմ, որ իրանք իմ աչքերով էլի սիրահարվեն իրանց երկրի հետ։ Որովհետև հասկացել եմ, որ մարդիկ հոգնած են այստեղ, դժվարանում են, մեկ-մեկ չեն տեսնում այդ փայլուն Հայաստանը, որը ես եմ տեսնում, ու մեկ-մեկ հաջողում եմ, ու իրանք, օրինակ ինձ հետ գնում են Արշավի, տեսնում են Հայաստանի սարերը, ասում են, «Վաու, Հայաստանը ունի էս գեղեցկություն»։ Հայերի մասին եք խոսում։ Ասում եմ, այո, ունենք, բացահայտեք։ Բացահայտել եք, հայերը դեռ չեն բացահայտել։ Ձեր հետ են բացահայտել։ Միասին ենք բացահայտում։ Գիտեմ, լրիվ հոգեբանորեն լրիվ ուրիշ է։ Ես եկել եմ այլ երկրից, ունեմ անձնագիր Ամերիկայի, հանկարծ եթե պետք է, կարող եմ ըստեղից լքել։ Գիտեմ, որ հոգեբանորեն դա ուրիշ է։ Ու ոչ մեկին չեմ մեղադրում, երբ որ ասում են ուզում եմ Հայաստանից գնալ Ամերիկա, օրինակ, հակառակ ուղղություններ են ընտրել, ասում եմ, օքեյ, բայց մի մտածեք, որ ամեն ինչ կատարյալ է այնտեղ։ Տարբեր է իհարկե, բայց կատարյալ չի։ Հայաստանի ամենափայլուն կողմը ո՞րն է։ Շատ են, շատ եմ սիրում Սևանալիճ։ Արտանիշ լեռ շատ եմ սիրում, որովհետև այնտեղից բացվում է Սևանը իր փոքր եւ մեծ մասերով, երբ որ եղանակը պարզ է, շատ սիրուն է, Գեղամա լեռնաշղթան երևում է, նոր եմ բացահայտել Ելպին գյուղ, միշտ հիացել եմ Ելպինով, շատ եմ սիրում Վայոց Ձոր Սյունիք գնալ ու գործով շատ եմ գնում, միշտ անցել էի ու նայել էի, մտածելով, թե ինչ սիրուն գյուղ է, ու այս վերջերս մասնակցել եմ բարձրունքի կողմից կազմակերպված Արահետ թիմային արշավական մրցույթում, ու Ելպինից սկսել ենք, բարձրացել ենք 3 գագաթ, չեմ հիշում գագաթի անունը, բայց ընդեղից բացվում է տեսարան դեպի Արարատ ու Սևան ու Սելիմի Լեռնանցքը, այնքան սիրուն է։ Հայաստանը այնքան փոքր է, երբ որ բարձր ես, ամեն ինչ բացվում է, երբ որ եղանակը պարզ է իհարկե։ Ուզում եմ բոլոր հայերը ձեր աչքերով տեսնեն Հայաստանը։ Ես էլ եմ ուզում։ Իսկ ինչը չեք սիրում Հայաստանում, ինչը կփոխեիք։ Ազնիվ ասեմ։ Այո։ Okay։ Ուրեմն մեկ-մեկ զգում եմ, որ մարդիկ շատ հետաքրքրված են այլ մարդկանց կյանքերով, ու այդ չեմ սիրում, բայց դրական կողմը էլ պիտի ասեմ, որ մարդիկ շատ ջերմ են իրար հետ ու աջակցում են իրար, հանկարծ, որ ես ինչ-որ կարիք ունենում եմ, գիտեմ, որ իմ շրջապատում կա մեկը, որ ինձ կօգնի։ Օրինակ ձեզ անդադ փորձում են ամուսնացնել Հայաստանում։ Այո, ուզում են իմանալ, ասենք Գյումրիում ինչքան է իմ աշխատավարձը, ինչքանով եմ առել իմ տունը եւ այլն, երբ որ մոտիկ եմ ինչ-որ մեկի հետ, իհարկե կարող ենք խոսել այդ ամեն ինչի մասին, բայց երբ որ շատ մոտիկից չեմ ճանաչում, մի քիչ դեռ մերեկայում այդպես չենք, մի քիչ ոնց որ չեմ ընդունում այդ, բայց մշակութային տարբերություն է։ Սկզբից Հայաստանում, Գյումրիում, ասեմ, վազելու ժամանակ մի քիչ դժվար է եղել ինձ համար, որտեվ
Այսինքն հիմնականում տղամարդիկ Գյումրիում այն ժամանակ սովոր չէր իրանց համար, որ աղջիկներ գնան դուրս վազեն, այն մի քիչ անհարմար էր, զգացի, որ սահմաններ պետք է տնեմ, բայց հիմնականում շատ ուրախ եմ լինում Հայաստանում, իմ շրջապատը ունեմ, իմ գործը ունեմ, հնարավորություններ ունեմ, քաղաքացի եմ, որի համար ես շատ շնորհակալ եմ, որ պապիկս չի ունեցել այդ հնարավորություն, ազատ Հայաստանի քաղաքացի լինել ու ես ունեմ իր շնորհիվ հնարավորություն։ Իսկ հայկական որևէ սովորույթ կա, որը ձեզ համար տարօրինակ է, ամերիկացու համար տարօրինակ է թվացել։ Հիշում եմ այդ առաջին տարվա ընթացքում միշտ ուտում էին ավանդական ջաշեր։ Ավանդական ջաշերից դուրս տանը չէին պատրաստում ինչ-որ ասենք ստեղծագործական ջաշ։ Ու ես միշտ հորինում եմ ինչ-որ տարօրինակ խառնուրդ ու սարքում եմ։ Ու հյուրընկալ մամայիս հետ մեկ-մեկ ջաշ էի պատրաստում, ասում էր՝ «Օ, այդ ինչ-որ ավանդական ջաշ է ձեր մոտ», ասեցի՝ «Չէ, այսօր եմ որոշել, որ այս հնդկացավար եւ հավքից եւ զաթար եւ սունկ միասին պետք է խառնեմ»։ Այդ ավանդական ջաշերի ցանկը հետաքրքիր է ինձ։ Մենք այդպես ջաշ չենք պատրաստել տանը։ Որ ավանդական ջաշն է հայկական ձեզ ամենաշատը դուր եկել։ Ավելուկ շատ եմ սիրում, ավելուկով աղցան, հարիսա եմ սիրում շատ, խաշլամա, վանա կալագյոշ, այո, դուք պատրաստում եք նաև, գովազդանեմ, եթե Գյումրիում լինեք, գնացեք, գվուկ ու կերեք վանա կալագյոշ։ Այդ իմ ամենասիրած ջաշն է Գյումրիում, շատ համով է։ Չեմ պատրաստում շատ տանը, փորձել եմ պատրաստել ավելուկ, լավ չստացվեց։ Միշտ ասում եմ լավ չեմ պատրաստում, բայց լավ ուտում եմ։ Միշտ գնում եմ հյուր մարդկանց տներ, ուտում եմ հավեսով։ Լավ ընկերներ ունեմ Գյումրիում, ովքեր շատ լավ են պատրաստում։ Ամենահուզիչ օրը Հայաստանում ձեր որն է եղել։ Նկարահանում ենք արել Գյումրիում։ Ուրեմն սերիալ կա, կոչվում է Making Good։ Չգիտեմ ոնց թարգմանել է, Making Good, բարեգործական ավելի լավը դարձնել։ Այո։ Ամեն տարի այդ սերիալից մի 10 էպիզոդ կա։ Բարեգործական ոլորտի մասին է։ Հիմնական հերոսը Քըրբի անունով գնում է ինչ-որ բարեգործական կառույց, սովորում է իրանց գործերի մասին, որպես կամավոր օգնում է, ու ինքը շատ հետաքրքիր սերիալ է։ Ուրեմն եկան Հայաստան, եկան Գյումրի ու Արեգակի մասին սերիալ են նկարել։ Այդ օրը ինձ համար ամենահուզիչ էր, որովհետև հասկացա այդ սերիալի միջոցով շատ դիտորդներ Ամերիկայում պետք է ոչ մենակ ծանոթանան, Արեգակի մասին իմանան, այլ Գյումրի ու նաև Հայաստան։ Ու ես կարողացա լինել կամուրջ, որովհետև ես որպես թարգման չուի էի օգնել, օգնում էի այդ ընտանիքներ էի բերում, որպեսզի խոսեին նկարահանողների հետ, շատ սիրուն լուսաբանեցին մեր գործերը, ու վերջում շատ սիրուն 55 րոպեանոց ֆիլմ ստացանք, ու այնքան պայծառ էր Գյումրին այդ սերիալի մեջ, եւ շատ հուզիչ օր էր ինձ համար։ Վերջում մի այսպիսի հարց եմ ուզում տալ. Եթե հնարավորություն ունենեք մեկ հոգու կյանք փոխել, մեկ երեխայի կյանք փոխել, ո՞ւմը կփոխեիք, ով կլիներ այդ մեկը ու ինչը կփոխեիք։ Երևի երեխա չէր լինի, տարեկով կին կլիներ։ Ով է այդ կինը, ինչ կփոխեիք։ Իր անունը Ռայա է։ Մենք ծանոթացել ենք մարշրուտկայի մեջ 7 տարի առաջ։ Ինքը իմ Հայաստանի մաման է, Գյումրիում է ապրում։ Իր ամենամեծ աղջիկը մահացավ երկրաշարժի ժամանակ, ու ես նման եմ արտականով, նման եմ Նարային,
ինքը ոնց որ իմ մաման է Հայաստանում, իմ իրական մաման ընդունում է, դու շատ ուրախ է, որ ես ունեմ իմ մամաս Գյումրիում։ Շատ դժվարություններ է տեսել, բայց այնքան դիմացկուն կին է, շատ լավատես ու ինքը ունի 2 աղջիկ ու 4 աղջիկ թոռնիկ, ու շատ եմ ուզում, որ իր կյանքում ինչ-որ հրաշագործ լիներ, որովհետև շատ դժվար կյանք է ապրել։ Հետ կուզենայի։ Իսկ ինչպես եք ծանոթացել։ Մարշրուտկայի մեջ անգլերեն էի խոսում, հեռախոսի զանգ եկավ, երևի մամաս էր, պատասխանեցի, անգլերեն էի խոսում, ու Ռայան միշտ ուզեցել էր գնալ անգլերեն լեզվի սովորելու, բայց հնարավորություն չունեցավ, այդ երազանքը ոնց որ մնաց։ Երբ որ մենք ծանոթացանք ու տեսավ ինձ, ինքը անմիջապես ասաց դու շատ նման ես իմ աղջիկին։ Դրանից հետո շատ զրույցի բռնվեցիք եւ ծանոթացաք, կապը պահեցիք։ Այո։ Հաճախակի տեսնում ենք իրար ու շատ շնորհակալ եմ, որ Աստված ինձ տվել է Ռայանին։ Ունեք ավելացնելու բան, ինչի մասին չխոսեցինք։ Դե կարող ենք խոսել մինչև քեզ գիշեր, չէ, չունեմ ավելացնելու բան, շատ շնորհակալ եմ, ես էլ եմ շնորհակալ ձեր նվիրվածության համար։ Ես հիշեցնեմ, որ մեր հյուրը ամերիկուհի Սարա Սթայցներով արդեն մի քանի տարի է բնակվում է Հայաստանում, Գյումրիում եւ ունի նաեւ Հայաստանի քաղաքացիություն։ Դուք եւս կարող եք հաղորդման մեկնաբանությունների դաշտում գրել ձեր պատմությունը։ Մենք պատրաստ ենք այն եւս ներկայացնել։